8 ոսկե, 13 արծաթե, 3 բրոնզե մեդալ, ընդհանուր առմամբ 24 մրցանակային տեղ։ Օրերս կապանցի մարմնամարզուհիները վերադարձան Գյումրիում կայացած Բարեկամություն 2019 միջազգային մրցաշարից, որը որպես ավանդույթ արդեն կազմակերպվում է 12 տարի անընդմեջ։ Մրցաշարին մասնակցում են 3 երկրների՝ Ռուսաստանի, Վրաստանի և Հայաստանի պատվիրակները։ Ինչպես մարզիչն է նշում, մրցաշարին հաջողությամբ ներկայանալու գրավականը ամենօրյա համար աշխատանքն է։ Я очень довольна, и даже тренер сборной Гюмри отметил необычайный рост наших гимнасток в мастерстве, хотя всегда наши гимнастки отличались стабильностью в работе и высоким мастерством, но сейчас особенно. И если наши гимнастки будут часто выезжать на соревнования, то есть приобретут опыт соревновательный, то все будет хорошо. Մրցաշարին մասնակցում էին ինչպես փորձառու, այնպես էլ մարզաձևում առաջին քայլերն անող մարզուհիներ։ Գրավեցի առաջին եւ մի հատ առաջին ու երկու հատ երկրորդ տեղերը։ Մրցակցությունը դժվար էր, քանի որ մեզ համար էլ էր դժվար։ Կային թերություններ, բայց դրանց համար ես ավելի շատ կաշխատեմ։ Նպատակներն եմ ավելի բարձր տեղեր գրավել եւ մասնակցել Հայաստանից դուրս մրցաշարերին։ 13 տարի է զբաղվում եմ գեղարվեստական մարմնամարզությամբ։ Տարեկան մասնակցում ենք 2-ից 3 մրցաշարերի։ Տվյալ մրցաշարին զբաղեցրել եմ 4 մրցանակային տեղ։ Առաջին տեղ գրավել եմ բուլավագործիքով, իսկ լենտա գնդակ օղագործիքներով երկրորդ տեղ եմ գրավել։ Տպավորությունները շատ մեծ էին, շատ հետաքրքիր մրցաշար էր։ Ուսումն ու սպորտը համատեղել է դյուրին գործ չէ, խոստովանում են մարզուհիները։ Սակայն հենց կազմակերպվածությունն է առանձնացնում իսկական մարզիկին։ Արդեն եմ 8 հատ մեդալ։ Մեդալներս երկրորդ առաջի տեղը բուլավան եմ գրավել, երկրորդ տեղը գնդակը։ Ես գրավել եմ առաջի եւ երկրորդ տեղը, առաջի տեղը գրավել եմ ժապավենով վարժության մեջ, իսկ երկրորդ տեղը բուլավաները։ Շատ մեծ տպավորություններ ունեցա այս մրցումներից, շատ դժվար էր մրցակցությունը, բայց ես հաղթարեց։ Հաջողության հասած մարզուհիներին եկել են շնորհավորելու համայնքապետարանի ներկայացուցիչները համայնքի ղեկավար Գևորգ Փարսյանի գլխավորությամբ։ Ծնողները նույնպես չէին թաքցնում հպարտության զգացումը։ Շատ ուրախ եմ մեր երեխաների հաջողություններով, սա առաջի դեպքը չէ, արդեն 8.5 տարի այմ աղջիկս արդեն գիմնաստիկա մասնակցում է մրցումների։ Նշենք նաև, որ Բարեկամություն 2019 գեղարվեստական մարմնամարզության միջազգային մրցաշարին մասնակցելու հնարավորությունը իրականություն դարձավ Կապանի համայնքապետարանի ֆինանսական աջակցությամբ։